Ասած, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, մեզ առաջին փուլով կտրեցին փողից, որ այլոց հովանավորչության, բարեգործության, պաշտպանության հույսով ապրենք։ Հետո վերջնականապես զրկեցին ժողովրդին սեփական երկրում ընտրելու, որոշում կայացնելու իրավունքից։ Ասել է, թե մեզ ուղիղ ասեցին, որ մենք չենք մեր երկրում տերը, տերը չենք մենք մեր տանը։ Ռոբասերժականները ուղիղ մեզ հետ էին ասում տասնամյակներ շարունակ։ Բայց այս ամենը առավել սահուն իրականացնելու համար պետք էր ժողովրդին էլ ավելի ճնշել, էլ ավելի ստորացնել ու զրկեցին նաև մեզ կրթության, ճշմարտությունն իմանալու հնարավորությունից։ Եւ այս գործը ստանձնեցին դաշնակները, ինչպես մի շարք այլ կեղտոտ ու արյունոտ գործեր։ Դպրոցական դասագրքերից մինչև գիտական հոդվածներ լցվեցին կեղծիքով։ Ամեն բան արվում էր, որ թաքցնեն պատմական փաստերով հիմնավորվող իրենց դավաճան ու ստահակ դեմքը։ Ու այսօր էլ եկել են, քննադատում են փաստը, որ մենք 300 դպրոց, 500 մանկապարտեզ ենք կառուցում, ինչ որ ժամկետներ են քննադատում եւ այլն, ու ասում են, թե բա մեր ժամանակ, իբր թե Քոչարյանի ժամանակ, ինչ որ 200 դպրոց է կառուցվել։ Բա ես էլ ընկած ման եմ գալի, ով էր այդ դպրոցները կառուցել։ Ոչ սեյսմիկ, ոչ զուգարան կար նորմալ, ոչ ջեռուցում կար նորմալ, ոչ ապաստարաններ կար նորմալ։ Դուք եք այդ դպրոցները, դուք եք կառուցել, որ մենք հիմա ստիպված զրոյից վերակառուցում ենք ձեր այդ իբր թե սարքած դպրոցները, որը կեսը մեջ-մեջ էիք արել, կեսը գոմ էիք սարքել, կեսն էլ ձեր տունն էիք սարքել։ Հազարավոր երեխեք էլ զրկելով կրթության իրավունքով, որ մեծանան մի միջավայրում, որտեղ դուք իրանց հետ ինչ ուզենաք կարանաք անեք։ Այ դուք, պարոն Խաչատրյան, լավ ա եկաք, ուր են ձեր դաշնակ գործընկերները։ Ու հետո էլ մյուս դաշնակն էլ Գեղամը Մանուկյան, գալիս է այստեղ, ասում է, ես խոսում եմ հազարավոր զինվորականների անունից ու բանակից է խոսում, որ էլի պղծել են։ Տո դու քո անունից չես կարում նորմալ խոսաս, դու ո՞նց կարաս հազարավոր մարդկանց անունից առհասարակ խոսաս։ Ու բանակից հեռու մնացեք առհասարակ, դուք չէիք զանգում հրամանատարներին պատերազմի օրերին, աղաչում, չգիտեմ ինչեր խոստանում, որ տանկերը պտտեն դեպի Երևան։ Այ դավաճաններ, այ հողատուններ։ Եվ ահա այս միջավայրում, սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, որտեղ չկան իրավունքներ, հարստանալու միջոց, լավ կրթություն ստանալու եղանակ, ծնվում են բարեգործները, որոնք այդ նույն մարդկանց հաշվին հարստանալով գրոշներ են շպրտում ժողովրդին, թե բա մենք բարեգործ ենք, թե բա մենք լավություն ենք անում, որ վերջնականապես ստորացնեն մարդկանց, մուրացկանի հոգեբանություն ներարկեն, թալանեն ու կառավարեն ոնց ուզում են։ Սրանց մոտ հակառակն ա եղել, աղքատներից գողացել են, բաժանել են հարուստներին, Ռոբին Հուդը սխալ են հասկացել սրանք երևի երեխա ժամանակ։ Սխալ հեքիաթներ են պատմել սրանց երեխա ժամանակ։ Օրինակ, այս փոքրիկին սխալ հեքիաթներ են պատմել երեխա ժամանակ, որ գալիս տեղ ինչ որ ճորո-ճորո բաներ է։ Դու սուս մնա իմ ելույթի ժամանակ ընդհանրապես։ Ձայնդ կտրիր, սսկվիր տեղդ, Գեղամ Մանուկյան, սսկվի, ձայնդ չլսեմ իմ ելույթի Պարոն Մանուկյան, լռեք։ Ձայնդ չլսեմ, Պարոն Հովհաննիսյան, դուք էլ սսկվի ստահակ։ Պարոն Հովհաննիսյան, դուք էլ հարգալից գտնվեք, խնդրում։ Ու շարունակեմ, ներողություն։ Ու մի հատ էլ այդ բարեգործները գալիս են, մուննաթ են գալիս, մատ են թափ տալիս հայկական պետականության ու հայ ժողովրդի վրա։ Դե բա փող ենք տվել, ինչ կուզենք կանենք։ Կարող ա գիտեք, էս ձեր օբյեկտն ա։ Փող ենք տվել, օբյեկտ էիք սարքել այս պետությունն ընդհանրապես։ Կառավարական առանձնատունը մենք ենք սարքել, թքած ունենք հեցի վրա։ Այդ տաշիր պիցցաների վրա էլ ոնց որ թքած ունեք, ժողովրդին հաց եք տալիս, որտեղ մտան պարզվեց հակասանիտարական վիճակ կա։ Տենց եք դուք այս ժողովրդին սիրում, հա։ Հայ ժողովուրդը հաց ուտող ժողովուրդ է, դուք այս ժողովրդին ոնց որ ընդհանրապես չեք ճանաչում, դուք լավ չեք ճանաչում։ Այլ ճար չունեն, դեսանտ են իջացրել։ Հեսա պարաշուտները կհավաքենք ձեր դեսանտների, տենանք ինչ եք անելու։ Ու դեռ էս ընդդիմությունն էլ հեցի ազգայնացման թեման վերցրել է, գալիս է ասում է, հեց ազգայնացնում են, որ տան բանին, թուրքերին։ Ու դա ասում է արագավազ դաշնակ իշխանը, ավելի մեծ տխմարություն, ներողություն հնարավոր չի։ Ձայնդ կտրիր, Գեղամ Մանուկյան, իմ ելույթի ժամանակ քանի անգամ քեզ ասեմ։ Պարոն Քանի անգամ քեզ չափերդ կգծեմ, հանգստացիր։ Պարոն Մանուկյան, լռեք։ Հանգստացիր, Գեղամ Մանուկյան, սուս մնա։ Պարոն Հովհաննիսյան, այո, խնդրում եմ հարգալից։ Այ հարգալ, ես անհարգալից բառ չեմ օգտագործել, կարծում եմ, արձանագրում եմ ճշմարտությունները, պարոն Ռոբինյան, որը ցավոք սրտի շատ դաժան է։ Ու վախերի մասին եք խոսում։ Թե բա մենք ինչ-որ մարդկանց ենք ուզում վախեցնենք, հա։ Մենք ժողովրդի անունից ձեզ ենք վախացնում, ձեր վախը նենց ենք բռնելու, բռնելու, դուք էլ չեք էլ պատկերացնում։ Մենակ դուք եք մեր թիրախը, ով պետքա վախենա մեզանից, որպես ժողովրդի ներկայացուցիչներ այս ազգային ժողովում։ Ակաժներիդ օղ արեք։ Ակաժներիդ օղ արեք, ասեցի։ Իսկ ինչ էր, Մի րոպե։ իսկ ինչ էր անում։ Իսկ ինչ էր անում։ Հանգիստ։ Իսկ ինչ էր անում։ Հասկացա, հասկացա։ Իսկ ինչ էր անում։ Իսկ ինչ էր անում Պարոն հոգևոր Հովհաննիսյան, մի իշխանությունը։ վայրկյան։ Պարոն Հովհաննիսյան, խնդրում եմ, նախ մի հրարեք, խնդրում եմ, նախ մի հրարեք իրավիճակը դահլիճում։ Եվ խնդրում եմ հարգալից խոսեք, նախազգուշացում կտամ ու նույնիսկ բարձրախոսը կանջատեմ։ Մի արեք այդ բանը։ Շատ լավ, պարոն։ Դա վերաբերում է բոլորին։ Շատ լավ, պարոն նախագահ։ Շարունակելով։ Ու ինչ էր անում հոգևոր իշխանությունը այս ընթացքում։ Բացահայտ աղբերություն էր անում օլիգարխիայի քրեական ենթամշակույթի ներկայացուցիչների, թալանչիների, պարզվում է նաև անառակների հետ, չնայած այս դեպքում աղբերություն բառը այդքան էլ չի նկարագրում իրավիճակը։ Եվ այսօր էլ փորձում են կոծկել իրենց սրբապղծությունները, ասում են դուք եկեղեցու դեմ եք պայքարում։ Մենք եկեղեցու դեմ չենք պայքարում։ Մենք պայքարում ենք, որ հոգևոր իշխանությունը զավթածների ձեռքից եկեղեցին վերադարձնենք ժողովրդին, ինչպես որ իշխանությունն ենք վերադարձրել ժողովրդին։ Ուղիղ ասում ենք, Կտրիչ Ներսիսյանը զավակ ունի, առնվազն մեկ զավակ, եւ պետք է ազատի Աստծո տունը իր պես սրբապիղծների հետ միասին։ Լսեցի որոշ եկեղեցականներ ասում են մենք Գարեգին Բ-ին այլընտրանք չունենք, ինչը աբսուրդ է ուղղակի եւ կարծում եմ լկտիություն, որովհետեւ չհերքել այդ փաստը եւ ասել, որ մենք այլընտրանք չունենք, նշանակում է, որ մնացած այլընտրանքներն առնվազն մեկից ավել զավակ ունեն։ Ասենք, չգիտեմ սա ինչի մասին է։ Կտրիչ Ներսիսյանը զավակ ունի եւ պետք է հեռանա, եւ այս գործընթացը պետք է ընթանա համաժողովրդական համերաշխության ու համաձայնության մթնոլորտում հանուն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու, որքան էլ փորձեն սրել իրավիճակը, շեղել մեզ այլ հարցերով։ Եվ իրապես ներողություն եմ խնդրում էմոցիայի համար, մեծարգո վարչապետ, մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Եվ մի հին, բայց կարծում եմ շատ տեղին անեկդոտ կա, ասում է Սերժն ու Քոչարյանը ընկնում են դժոխք ու իրանց հետ մի շարք իրանց նման ղեկավարներ, որոնք կեղեքել են իրենց ժողովրդին, սատանան հերթով կանչում է, ասում է, ով ամենադաժան բանը ասի, որ ես ժողովրդի հետ անեմ, որ էլ չեմ կարում, էլ նոր մեթոդներ չեմ կարում մտածեմ, իրան կուղարկեմ հետ երկիր, որ իմ գործը ոնց որ ներքևում անում էր, տենց էլ շարունակի անել։ Սենց հերթով գալիս են, սատանան ասում է, չէ, ես քեզանից գոհ չեմ, դու այրվեցիր դժոխքի կրակներում, մյուսն է գալի, ասում է, դու էլ գնացիր։ Սերժի ու Քոչարյանի հերթն է գալի, գալիս են, սենց փսփսում են սատանայի ականջին, սատանան սենց լսում, լսում, ասում է, մեղա քեզ Տեր Աստված։ Շնորհակալություն, հարգելի գործընկեր։ Հաջորդ ելույթի համար Արտուր Խաչատրյան։